ոչինչ սիրելի հայրենակիցներ ուղղի եթերում նրան տապաններ եւ մեր զրուցակիցն այսօր մոդուս վիվենդի վերլուծական կենտրոնի ղեկավար ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանը բայց ես պարոն Պապյան շնորհակալություն որ ընդունեցիք մեր հրավերը այժմին մեզ հետ եք հայ թուրքական բանակցությունների շրջանակներում հաջորդ հանդիպումը կարծես տեղի ունենալու Թուրքիայի տարածքում բոլորը խոսում են այդ հարաբերությունների այսպես կոչված կարգավորման մասին Թուրքիայում բնակվող հայ ազգանուն հայկական ազգանուններով Մարտի գուցե կեղծ գուցե ճիշտ նրանք ասում են որ պետք չի նայել անցյալին այլ պետք է սկսել ոնց որ թե կրկնելով թուրքական թուրքերի թեզը պետք է սկսել բանակցությունները խորթային շրջանի խորթային միության փլուզումից հետո ինչ կասեք նման մոտեցման մասին նախ շատ բնական է որ Թուրքիայում ապրողները հատկապես Թուրքիայի քաղաքացիները ստիպված կամ սեփական համոզումով պաշտպանեն Թուրքիայի տեսակետը։ Նախ իրեն գտնվում են որոշակի ճնշման տակ, բացի այդ նաև այդ քարոշության ներքո են գտնվում։ Ինչպես չի կարելի ակնկալել շատ այլ երկրների, հատկապես եթե այդ երկրները բռնատիրական երկրներ են, քաղաքացիների ազատ կամ արտահայտություն։ Այն միտքը, որ պատմությունը թողենք պատմաբաններին, ճիշտ միտք է, բայց ցեղասպանությունը եւ հայկական հարցը պատմության հարց չի։ Ինչպես ենք որոշում, ինչն է պատմական եւ ինչը ոչ։ Եթե երևույթը ներկայիս վրա որևէ ազդեցություն չի թողնում ինքնին որպես այդպիսին, դա պատմական երևույթ է։ Օրինակ, ավարայի ճակատամարտը պատմական է, որտեւ նա եղել, ավարտվել, գնացել է, դրա հետևանքները չկան, դա Հայոց ցեղասպանությունը եւ դրան հաջորդած հայկական պետականության հողերի բռնազավթումը Թուրքիայից դա շարունակական հանցագործություն է։ Դա պատմություն չի, անգամ միջազգային իրավունքի տեսանկյունից այդ հանցագործությունը առ այսօր շարունակվում է, որտեղ եւ ցեղասպանության հետևանքներն են շարունակվում, որտեղ ցեղասպանությունը միայն սպանությունը չէ, այլ օրինակի համար մի որևէ խմբի մանուկների այնպիսի պայմանների մեջ դնելը, որի հետևանքով նրանք կորցնում են իրենց ազգային ինքնությունը։ Հիմա ցեղասպանության հետևանքով մենք 100 հազարավոր հայ մանուկներ ենք ունեցել եւ մարդիկ, ովքեր հայտնվել են սեփական միջավայրից դուրս եւ ուծացվել են, դադարել են հայ լինելուց, այս դա ցեղասպանության շարունակականությունն է։ Հետևաբար չի կարող ունել սա պատմական։ Նույնը վերաբերում է տարածքների։ Հայաստան այսօր խոցելի է, Հայաստանն այսօր շրջափակելի է, ինչու, որովհետև այդ հետևանքները, որոնք ընդ պատմական չեն, ներկայ են, դրա համար նման դրույթի, այսինքն պատմությունը թողենք պատմաբաններին դրույթի կիրառումը Հայաստանի եւ հայերի նկատմամբ սուտ է եւ կեղծ, ինչպես օրինակի համար չի կիրառվում նույն հոլոկոստի հարցը, չեն ասում, չէ՞, որ եկեք չդատապարտենք այլևս այդ արարքը, որովհետև դա զուտ մնացած պատմության մեջ, որովհետև դատապարտում են, որպեսզի խուսափեն ապագայում դրա կրկնությունից, իսկ մենք ցավոք սրտի դա էլ չունենք։ Բարի, ինչ է ըստ ձեզ մեզանից Հայաստանից սպասում նույն արևմուտքը, որը Թուրքիան դրդում է Հայաստանի հետ կարգավորել հարաբերությունները, հաշտեցման գնալ, որն է նրանց պատկերացմամբ վերջնական տեսք այդ հաշտեցման։ Իմ կարծիքով անգամ հայերն ու Հայաստանը չի պատկերացնում վերջնական տեսքը որն է, որտեվ տարբեր տեսակետներ կա, իշխանության պարագային կարելի է ենթադրել, որ ամեն ինչ տալ եւ չակերտավոր ունենալ խաղաղության դարաշրջան, որտեվ մենք չենք լսել կարմիր գծերի մասին, այսինքն այն գծերի մասին, որից այն կողմ Հայաստանը չի անցնելու, կա վերացական այսպիսի մի միտք, որ առանց նախապայմանների պետք է սկսել բանակցությունները, բայց նախ ինչ են շղում առանց նախապայմանների, երբ որ արդեն իսկ Թուրքիան հնչեցրել է նախապայմաններ, եթե հանդիպման առաջին ժամանակ չի էլ եղել, բայց դրանք հստակորեն ասում են, որ դա պիտի լինի տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման, միմյանց նկատմամբ հարգանքի եւ բարիդրացիական հարաբերությունների։ Սա եթե դիվանագիտական լեզվից թարգմանում ենք, սա նշանակում է, այն ինչ որ մենք ձեզանից գravel զավթել ենք, համարում եք մերը, մենք էլ ենք համարում մերը, այսինքն Կարսե-Մոսկվայի պայմանագրերի ամրագրում դրա հետևանքների, հետո բարիդրացիական հարաբերությունները ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մեզ չպտի ասեք, որ մենք դες կոտորել ենք, մորթել ենք, խլել ենք, որտեվ լավ հարևան չեք այդ դեպքում, դա համար բարիդրացություն, դրա ուրացում, այսինքն այն երեք նախապայմանները, որ ասվել էր, որ Հայաստանը որևէ պահանջ չպտի ունենա Թուրքիայի նկատմամբ, Հայաստանը ցեղասպանության հարցը չպտի առաջ մղի եւ Հայաստանը պիտի հրաժարվի
Արցախից ըստ էության 3 նախապայմաններն էլ կա, պարզապես համարում են, որ երրորդն արդեն կատարված է, մնում է այդ երկուսը։ Էնպես որ արևմուտքը, այո, ուզում է, ցանկալի է, որ հարաբերությունները կարգավորի, բայց արևմուտքի ձևակերպումը է հետևյալն է։ Հիշենք, Բայդենը չի ասել, որ դուք հարաբերությունները կարգավորեք։ Ըստ Bloomberg-ի, Բայդենը պարզապես Էրդողանին խնդրել է եւ պահանջել է՝ բացեք Հայաստանի սահմանը։ Դա լրիվ այլ բան է, կարգականքը բացեք Հայաստանի սահմանին, անկամ չի ասել եկեք համաձայնության բացելու, այսինքն դուք ոնց որ փակել եք սահմանը, այնպես էլ բացեք սահմանը, մնացած հարցերը ոնց որ ասած պիտի մնա հետոյի, այո մենք էլ ենք գտնում, որ դիվանագիտական հարաբերություններ կարելի է հաստատել, բայց պայմանով, որ որևէ պայման չպետք լինի եւ մյուս բոլոր հարցերը հետո պետք է քննարկվեն։ Իսկ մենք շատ-շատ կուտակված հարցեր ունենք Թուրքիայի հետ քննարկելու։ Բարի, իսկ ինչու ըստ ձեզ նահանգները մինչ այդ ճանաչեցին ցեղասպանությունը, մինչ այն, որ Բայդենը հորդորեց Էրդողանին բացել ճանապարհները։ Դա ինչ-որ նշանակություն կարող է ունենալ այդ գործընթացի վրա, թե դրանք առանձին զուգահեռ գործընթացներ են։ Իմ կարծիքով սա այն քաղաքական իրողության ճանաչումն է, որ Թուրքիան կորցնում է իր աշխարհակաղական կարևորությունը արևմուտքի համար ընդհանրապես։ Տեսեք, մենք հաճախ խոսում ենք Ուկրաինայի մասին եւ այլն, բայց եկեք պիտի մի բան հասկանանք, եթե Ուկրաինան դառնում է արևմտյան ճամբարի մաս, Թուրքիան կորցնում է իր աշխարհական կարևորությունը։ Այսինքն Թուրքիան ինչ դեր ուներ։ Թուրքիան հարավից Ռուսաստանին ժամանակին էլ Սովետական Միությունը զսպելու համար էր։ Հիմա Ուկրաինան շատ ավելի լավ այդ ֆունկցիան կարող է կատարել, քան Թուրքիան։ Այսինքն եթե ինչ որ մի բան ապագայում պիտի տեղակայվի կամ ՆԱՏՕ-ի անդամ լինի կամ անգամ չլինի, կարգավիճակ շնորհիվ բառացիորեն այսօր հաղորդագրություն եղավ, որ Բայդենն ասել է, որ ինքը դիմելու է Սենատին, որպեսզի կատարին տրամադրվի ՆԱՏՕ-ի ոչ անդամ Միացյալ Նահանգների հիմնական դաշնակցի կարգավիճակ։ Ինչի մասին ազգաժողովրդական բևեռը բազմից հանդիս է եկել, որ դա Հայաստանը պիտի առնի։ Հիմա նման կարգավիճակի առկայությունը նույն Ուկրաինայի համար հնարավորություն կտա Ուկրաինան դաշնակցային հարաբերությունները զարգացնելու Ամերիկայի հետ, որ նշանակում է Թուրքիան կկորցնի իր կարևորությունը։ Եվ այդ գործընթացը խորանում է, խորանում այն պատճառով, որ Թուրքիան սկսել է Ռուսաստանի հետ ավելի մերձենալ, փորձում է իրեն ներկայացնել որպես արևելքում, միջին արևելքում իսլամական աշխարհի առաջնորդ, վերականգնելու Օսմանյան կայսրությունը, այդ սունիական երկրների կամ ազգերի խալիֆայության վերագտնումը, որտեղ վերջի խալիֆը հիշենք, այսինքն սունի իսլամների առաջնորդը դա սուլթաններ Թուրքիայի հետ ամբողջ չկա, բնական այս բաները Միացյալ Նահանգների շահերից չեն, դրա համար էլ այսինքն կաշկանդված չէր կամ պակաս էր կաշկանդված Թուրքիայի հետ հարաբերություններով, դրա համար էլ սա ընդունեցին եւ սա մեզ համար շատ դրական նախանշան է, որ եթե մենք ճիշտ քաղաքականություն իրականացնենք, կարող ենք էլ ավելին ստանանք Միացյալ Նահանգներից։ Բայց սա ակնարկ չէր, չէ՞, Միացյալ Նահանգներին Թուրքիայի թե ակնարկ էր։ Չէ, բնական է, որ ակնարկ էր, չի կարող պատահի, որ այսինքն աշխարհի հզորագույն երկրի կողմից ցեղասպանության ճանաչումը Թուրքիան չհասկանա որպես իր նկատմամբ հզոր լծակ, նաև հենց իր կորուսների ցուցանի, սա շատ կարևոր է։ Թուրքիան ինչի որ ասելա, որ այսօր էսքան մեծամիտ ներկայացնում է Իրան, հասելա բուն արևմուտքի աջակցությամբ։ Երբ որ 1952-ին Թուրքիան անդամակցեց ՆԱՏՕ-ին եւ սկսեց մերձենալ արևմուտքին, Թուրքիան խիստ հետամնաց ոչ մի բանի պետ չունեցող, այսինքն ոչ մեկին պետք չունեցող կարիք երկիր էր, որտեղ ամեն ինչ շատ-շատ վատ էր։ Եվ միայն արևմուտքի ներդրումների եւ արևմուտքի քաղաքական աջակցության շնորհով, որ այսօր ասենքն աշխարհի 15-րդ տնտեսությունն է, բավականին լուրջ բանակ ունի, բայց մենք տեսանք, բավական էր Միացյալ Նահանգներին հայտարարելու, որ ինքը այլևս չի վարկավորելու թուրքական տնտեսություն եւ թուրքական լիրան անկում ապրեց։ Թուրքական տնտեսությունը, օրինակ, երբ որ մենք համատմենք հարևան Իրանի հետ, ինքը շատ ավելի ինտեգրացված է արևմուտքի հետ եւ ինքը արևմուտքից ներմուծող եւ հավաքովի արտադրություն ունեցող երկիր է։
Այսինքն ինքը բերում է մասերը տարբեր, ասենք Volkswagen-ը արտադրում։ Այդ Volkswagen-ը բնական է իրեն, չի գերմանական, մասերը վերմա տեղում հավաքում է եւ այդ ամբողջ, այսինքն ինքը ինքնուրույն տնտեսություն չէ այդ առումով։ Օրինակ Իրանը այդպես չի։ Կամ արաբական երկրները, իրանք չունեն այդ արտադրությունը իհարկե, բայց փոխարենը նավթ ու գազ ունեն։ Հետևաբար իրենց տնտեսությունը կամ իրենց եկամուտը կախված է միջազգային շուկայում, ասենք նավթ ու գազի գներից, բայց ոչ վերաբերմունքից։ Արևմուտքի, Թուրքիան այդպես չի, բավական է, եւ այդ ձեւ արդեն դեպքեր եղավ, օրինակի համար քվոտաները կրճատեցին կամ հանեցին ամերիկյան շուկայում Թուրքիայի որոշ ապրանքների վաճառքի, դա էապես ազդում արդեն Թուրքիայի տնտեսության վրա, դրա համար մենք առողջություն մաղթենք Էրդողանին, որ ինքը մի քիչ երկար շարունակի կառավարել, որտեվ սա ավելի խորացման է տանելու Արևմուտքի եւ Թուրքիայի միջև հակասությունների, որը հաստատապես մեր օգտին է։ Բարի, հաջորդ հարցը։ Դուք ասում եք, չպետք է չեղարկել Կարսի պայմանագիրը, ինչու եք այդպես ասում, եւ եթե չչեղարկել, ապա ինչ անել։ Չեղարկել նշանակում է գործող որևէ փաստաթուղթ առ ոչինչ համարել։ Ընդունել, որ այդ փաստաթուղթը կա։ Ընդունել ոչ միայն կա, այլ որ այդ փաստաթուղթը օրինական է եւ գործում է։ Հակառակ պարագային չեղարկել հնարավոր չէ, եթե դա օրինական չի կամ չի գործում, ինչը չեղարկես։ Դրա համար ես այո դեմ եմ հանդես գալի չեղարկմանը եւ հանդես եմ եկել ասել եմ, որ դրա նկատմամբ անհրաժեշտ է իրավաքաղաքական դիրքորոշումը արտահայտել եւ Հայաստանի կողմից եւ բնականաբար այլ մասնակից երկրների կողմից, բայց առաջին հերթին Հայաստանի կողմից։ Ինչպես ես օրինակ եմ բերել ժամանակին Ռիբենտրոպ-Մոլոտով պակտի նկատմամբ Սովետական Միությունը իր անկման վերջի տարիներին Մերձբալթյան երկրների պահանջով դիրքորոշում արտահայտեց։ Այդ փաստաթուղթը արդեն 91 թվականին չգործող էր վաղուց։ Այդ փաստաթուղթը արդեն չեղարկված էր, բայց դիրքորոշումը պետք էր արտահայտել, որպեսզի դա նաև դատապարտվի եւ դրա բոլոր հետևանքները անընդունելի համարեն։ Եթե մենք դնում ենք չեղարկման հարցը եւ օրինակի համար չեղարկում ենք պայմանական ասած 22 թվականի մայիսի 1-ից, ուրեմն մենք ընդունում ենք, որ մինչև 22 թվականի մայիսի 1-ը դա գործող եւ օրինական փաստաթուղթ է եղել, որը շատ վատ հետևանքներ ունի մեզ համար, որովհետեւ կստացվի, որ այդ ամբողջ ընթացքում ինչ որ արվել է, այսինքն Հայաստանից տարածքների հանձնում Ադրբեջանին, տարածքների հանձնում Թուրքիային, հողային փոխանակում Սուրմալուի նահանգը Թուրքիային, դրա փոխարեն Բաթումի նավահանգստի եւ քաղաքի հանձնումը Վրաստանի, այդ ամբողջը օրինական է եւ մեզ համար ընդունելի է եղել, որը սխալ է, որտեվ ինչի է սխալ։ Մենք չեղարկման չենք կարող հասնել, որովհետև մենք միայնակ չենք ստորագրել, դա հայ-թուրքական պայմանագիր չի։ Մի կողմում դա Օսմանյան Թուրքիան չէ, Քեմալական Թուրքիան է, մյուս կողմում, ընդհանուր մեկ կողմ, դա Վրաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի սոցիալիստական հանրապետություններն են Ռուսաստանի մասնակցությամբ։ Այսինքն զուտ իրավական առումով, որպեսզի այն չեղարկվի, գոնե մի կողմի բոլոր անդամները պիտի չեղարկեն։ Հիմա եկեք մենք հարց տանք, արդյոք Ռուսաստանը կամ հենց Ադրբեջան առաջին հերթին կհամաձայնի չեղարկել այդ փաստաթուղթը, իհարկե ոչ։ Անկամ Վրաստանը, որ օրինակ շատերն ասում են Կարսի պայմանագիրը Վրաստանը չեղարկել է եւ այն, ես նման բան չեմ գտել, ճիշտ ասած, այո, եղել են խոսքեր, որտեղ Կարսի պայմանագիրը Վրաստանը չեղարկի, հարցը առաջանալու Բաթումը ո՞նց է հայտնվել Վրաստանի կազմում, նորից եմ կրկնում, Բաթումի քաղաքը եւ նավահանգիստը տրվել է, դա կարծեմ երկրորդ հոդվածն է հենց Կարսի պայմանագիրը Վրաստանին, ասում եմ ճանաչեց Թուրքիան սուվերենիտետը Վրաստանի տարածքի վրա, դրա փոխարեն ինքը ստացել է Թուրքիան Սուրմալուի նահանգը, այսինքն դա Կարսի պայմանագրով է եղել, ուրեմն վտանգի տակ կդնի Վրաստանը Բաթումի քաղաքն ու նավահանգիստը, հետևաբար պետք չէ օգտագործել իրավական տերմիններ, երևույթներ նկարագրել, երբ որ մարդիկ չեն պատկերացնում այդ ամբողջ գործընթացը եւ հետեւանքները։ Նման փաստաթղթերը ես կխնդրեի, որ դուք թվարկեք, նման փաստաթղթերը, որոնք լեգիտիմ չեն, որոնք են լեգիտիմ, որոնցից մենք չենք կարող ազատվել։
ցանկացած փաստաթուղթ եւ փաստաթղթի կարգավիճակ լինի միջազգային հարաբերությունում կամ անգամ սովորական, ասենք կյանքում, այդ փաստաթղթի կարգավիճակը ածանցվում է փաստաթուղթը ընդունողների, ստորագրողների կարգավիճակով։ Ավելի բացատրեմ, եթե դպրոցի տնորենը հրաման է ստորագրում, որ ուսուցչին աշխատանքից հեռացնել եւ դառնում օրինական, դա օրինական է, որովհետեւ դա իր իրավասությունների շրջանակում է, այսինքն ածանցվում է իր կարգավիճակից։ Եթե դպրոցի տնորենը ստորագրում է ինչ որ մեկին նշանակել դեսպան, դա անօրինական է, որտեղ նման լիազորություններ չունի։ Նույնը միջպետական հարաբերությունների մեջ, որպեսզի փաստաթուղթը լինի օրինական, փաստաթուղթի կողմերը, ստորագրողները, կնքողները պիտի լինեն ճանաչված պետության, օրինական իշխանության լիազոր ներկայացուցիչներ։ Այսինքն, մարդկանց մի խումբ չի կարող գա եւ ասի, ես Թուրքիայի կամ Հայաստանի անունից փաստաթուղթ եմ ստորագրում։ Այդ խումբը պիտի լինի արդեն ճանաչված պետության, մասնարարպես օրինակ Օսմանյան կայսրության։ Եթե մենք խոսում ենք հստակ 21 թվականի մասին Մոսկվա եւ Կարսի պայմանագրին, դրանք անօրինական են։ Ինչու՞։ Որտեւ 1921 թվականին Օսմանյան Թուրքիայի օրինական իշխանությունը, սուվերենը, դա Մուհամեդ 6-րդ Սուլթան Խալիֆն էր։ Քեմալը 21 թվականին եւ քեմալականները ունեին Աբստամբի կարգավիճակ, որոնք Օսմանյան դատարանի կողմից դատապարտվել էին մահվան որպես հանցագործներ եւ երկու պատճառով՝ պատերազմի հանցագործներ եւ Սուլթան Խալիֆի դեմ Աբստամբաց հանցագործներ, եւ բնականաբար առանց սահմանադրական սուվերենի սուլթանի համաձայնության քեմալականները չէին կարող որևէ բան անեն։ Հիմա այդ պայմանագիրը, եթե մարդիկ ուշադիր կարդան, երկուսն էլ այնտեղ չի գրած պայմանագիրը ստոգման Թուրքիայի եւ օրինակ Ռուսաստանի Դաշնության միջև։ Մարդիկ ուշադիր չեն, այնտեղ պարզ գրած է Թուրքիայի ազգային մեջ ժողովի կառավարության եւ Ռուսաստանի Դաշնության կառավարության։ Թուրքիայի ազգային մեջ ժողովի կառավարությունը դա Թուրքիայի ազգային մեջ ժողով կոչվող կազմակերպության ղեկավարությունն էր, բորդը, այսպես ասած։ Իսկ Թուրքիայի ազգային մեջ ժողովի կազմակերպությունը դա պարզապես NGO-ն էր, non-governmental organization։ Դա առաջ կոչվում էր, օրինակ, կոչվում էր Ռումելիայի եւ Անատոլիայի շահերի պաշտպանության կոմիտե, հետո դա վերանվանվեց Թուրքիայի ազգային մեջ ժողով։ Այսինքն դա նույնն է, երբ որ մարդիկ Հայաստանում ստեղծում են օրինակի համար ՀԿ-ներ, որի անունն է Գեղարվեստի ակադեմիա, օրինակի եմ ասում, կամ բնագիտության ակադեմիա, եւ այդ ՀԿ-ի անդամին ասում են ինքը ակադեմիկոս է։ Ինքը ակադեմիկոս չի, ինքը ակադեմիա կոչվող կազմակերպության անդամ է։ Նույնն էլ սա է ազգային մեջ ժողովը, դա ընդհանրապես կազմակերպություն է։ Հետևաբար կազմակերպությունը, որը օրենքով դատապարտված է որպես հանցագործների միություն, չի կարող պետության անունից ստորագրել։ Դրա համար եւ Մոսկվայի պայմանագիր, եւ Կարսի պայմանագիրը ստորագրող քեմալականները լիազորված չեն եղել Թուրքիայից հանդես գալ։ Նույնը վերաբերում է մյուս կողմին, այսինքն ոչ բոլշևիկները, ոչ էլ հայ բոլշևիկները նման իրավասություն չեն ունեցել։ Հետևաբար ցանկացած փաստաթուղթ, եթե մենք ուզում ենք տեսնենք օրինական է թե չէ, պիտի տեսնենք արդյոք այն ստորագրված է միջազգային իրավունքի սուբյեկտների միջև, միջափորոշիչ, այդտեղ ենթաչափորոշիչներ կա, մյուսը որ արդյոք այդ փաստաթուղթը չի հակասում միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներին։ Պարոն Պապյան, 100 տարի է անցել, ինչու ենք քարկապ ընկել, ինչու ենք խճճվել, ինչու մենք դա չենք տեսել, այդքան անգրագետ ենք մենք, եւ եթե մենք հանկարծ, այսպես ասած, լուսավորվում ենք եւ հասկանում ենք, ով պետք է դա անի, իշխանությունները, թե անկախ, ասենք, իրավաբանները։ Նախ ասեմ, 20-ական թվականների սկզբին դրա մասին եղել է խոսակցություններ, չընդունելու մասին եւ այլն, բոլորը հասկացել են, որ քեմալականները չեն ներկայացնում եւ հայ բոլշևիկները եւս։ Եվ այդ պատճառով էր, որ շատ փաստաթղթեր արդեն 1923-ից հետո, երբ որ հրճակվեց հոկտեմբեր 29-ին Թուրքիա Հանրապետությունը, ուրիշ պետությունները վերակնքվել են արդեն։ Եվ եթե նայեք փաստաթղթերը, դրանք արդեն կոչվում են ոչ թե Թուրքիայի ազգային մեջ ժողովի կառավարության կողմից, այլ Թուրքիայի Հանրապետության կողմից, իսկեն դա լրիվ այլ կարգավիճակ է։ Սովետական շրջանում բնականաբար չենք տեսել, որտեղ մեզ
թույլ տրված չէր տեսնելու, կարծում եմ, որ մարդիկ եղել են, որ դա նկատել են, որ դա իմացել են, բայց ով կարող էր 20-30-ական թվականներին ով կարող էր խոսալ կաքսորվեր կամ գնդակարեր, եւ եղել են նման մարդիկ, շատ ավելի մեղ մարտահայտվողներ, բան, օրինակ մասնավորապես Բորյանը, որը երկու հատորով տպեց ոչ մեր Արմենիայի միջնարդը պոլիտիկը, կարծեմ երկու հատով փաստաթղթերով եղել են, հետո սովետական ամբողջ պատմագրությունը, հատկապես այս շրջանի վերաբերող, դա պարզապես կեղծիք է, դա կուսակցական պատվերով գրած ներկայացված բան է, ինչ վերաբերում է 90-ական թվականներին, ինչու դա չեն կարել, որովհետև նախ չենք ունեցել արդեն այդ շրջանով մասնագետներ, որոնք զբաղվել, եւ շատ-շատ կարևոր հարց է, քաղաքական պատվերը հակառակն է եղել, այսօր էլ շատ մարդիկ կա, որոնք լռում են, չեն ուզում խոսան, որովհետև իշխանությունների դուրը չի գալիս այդ բանը, ինչու պետք է իշխանությունները դուրը չգան, որտեղ իշխանությունները ցանկացած իշխանություն ուզում է իշխի առանց պրոբլեմի, իսկ եթե դու ուզում ես քո երկրի, պետության, շահերը պաշտպանես եւ այլն, դա շատ լուրջ, բարդ, դժվար, մեծ գլխացավանքով աշխատանք է, այսինքն հզորացնել Հայաստանը շատ ավելի հեշտ է, քան Հայաստանից տալ օղեր եւ պայլ իշխանությունը, իշխանությունը երբ որ նայեք, իշխանությանը բար տարբերություն չկա, Հայաստանը կլինի 140,000 քառակուսի կիլոմետր, եթե դու հայրենասեր ես, էլի, եթե կնոմա իշխանությունը թե 29,000 թե 19,000, այդ դու քո փողը ունես, քո պաշտոն ունես, այսպես թե այնպես, իշխանությունը զբաղվում է ցանկացած երկրի իշխանություն, ասեմ ձեզ, գնում է հեշտ ճանապարով, ջրության ճանապարով, այ խնդիրա լուծում Կանադայում, այ հիմա ասում է, որ ձեզ արգելում եմ, այստեղ չեք կարող գնալ, այստեղ առանց վակցինացված, առանց պատվաստման, որտեղ հեշտ է դա, բայց հիմա որ ասենք վարորդները ցույց են եղել, ամբողջ երկիրը փակել են, արդեն ավելի դժվար է, ուրեմն ավելի հեշտ է հրաժարվել վակցինացիայից, իրանք հրաժարվում են, իշխանությունը գնում է միշտ հեշտ ճանապարով, հեշտը դա է, եթե մենք որպես ազգ եւ որպես քաղաքացիներ ուզում ենք, որ իշխանությունը ճիշտ անի, ուրեմն մենք պետք է պայքարենք հանուն դրա, եւ իշխանությունը պիտի հասկանա, որ իր համար ավելի ճիշտ է եւ ավելի հեշտ ամենակարևորը պայքարել Հայաստանի տարածքային ամբողջականության վերականգնման համար, քան նվիրել հայաստանապատկան տարածքները այլ երկրների, այսինքն պահանջը պետք է այնուամենայնիվ գա հասարակությունից, հասարակությունը պիտի իշխանություններին պարտադրի, այդպես է, չէ՞, որ մեր համազան կարծեմ երկրորդ հոդվածն է, թե որ ասում է իշխանությունը պատկանում է ժողովրդին, թե անգամ առ, այսինքն իշխանության աղբյուրը, եթե միջնադարում ասում էին աստուծա իշխանությունը, իշխանության աղբյուրը ժողովուրդն է, ժողովուրդը պիտի պահանջի, ուրիշ բան, որ այս իշխանությունը ձևը կթել է, ինքը մի անգամ ընտրությունը արել եւ ուրիշ բան է խոստացել, հիմա ուրիշ բան անում, բայց ասում է, թե ժողովուրդը ինձ տվել ալի ազորությունը, դուք օգտագործեցիք հայրենասեր եզրույթը իշխանությունը իշխանությունների հետ կապված, բայց մենք կարող ենք այլ եզրույթ օգտագործել, պետական շահը պաշտպանող, պետական մտածողություն ունեցող, այո, դա էլ կարող օգտագործենք, բայց այստեղ էլ խնդիրն է այն, որ մենք պիտի հստակ հասկանանք, որ օրինակ պետական շահ ասածը նաև նշանակում է պետության տարածքային ամբողջականության, ինչպես հայրենասերի մեջ հայրենիքի շահերը պաշտպանող տարածքային ամբողջականության պաշտպանումն է, որը սահմանադրական պարտականություն է իշխանությունների, այո, հիմա ուրեմն դրա համար առաջնախտին պիտի հստակեցնենք, թե Հայաստանի Հանրապետության սահմանները որոնք են, երբ որ ներկա իշխանությունն ասում է, մենք ոչինչ չենք զիջում Ադրբեջանին, հարցը, իսկ ինչի՞ս չեք զիջում, սովետական Հայաստան վարչական սահմաններից, այդ վարչական սահմանները գծած 26 թվականի, չգիտեմ 74 թվականի սահմանը, սա շատ կարևոր հարց է, հետևաբար առաջին բանը, որ պիտի անի Հայաստանի Հանրապետությունը, պիտի վաղուց արած լիներ միջազգային իրավունքի փաստաթղթերի հիման վրա հստակեցներ իր սահմանները հարևանների հետ, եւ դա հնարավոր է անել կամ միասնաբար միջազգային դատարան դիմելով 36-րդ հոդված 2-րդ մասով միջազգային դատարանի ստատուտի, կամ առանձնաբար 65-րդ հոդվածով խորհրդատվական կարծիք հայցելով։ Պարոն Պապյան, մենք խոսեցինք ոչ լեգիտիմ փաստաթղթերի մասին, որոնց հետևանքով մենք հայտնվել ենք այսօր այս վիճակում եւ ունենք այնինչ այսօր ունենք, եւ խոսեցինք այն մասին, թե ով պետք է փորձի չեղարկել
այդ պայմանագրերը, ազատել Հայաստանը այդ պայմանագրերից, եւ ես հարց տվեցի, դա պետք է անի իշխանությունները, մենք պարզեցինք, որ իշխանությունները կաշկանդված են, նրանք չեն անում, չեն արել եւ չեն անում այսօր, ապա հանրությունը եթե ստիպի, ով պետք է անի, ով կարող է ազատել մեր իշխանությունների թևերը քանդել, եթե մեր իշխանությունները ընդունենք, որ ուզում է անել, բայց կաշկանդված է, վախեր կան եւ ահեր կան, հա? Ես նախ հստակեցնեմ, պետության անունից մշտապես իրավասություն ունի գործելու միայն իշխանությունը։ Հա, հետեւաբար դրդապատճառները մի կողմ դնենք, ինչու չի անում, ամեն պարագայն իշխանությունը պետք է անի։ Այսինքն, եթե պիտի հայց ներկայացնի, էլի իշխանությունն է ներկայացնում, եթե համաձայնվում է կորուստների հետ, էլի իշխանությունն է ներկայացնում։ Ուրիշ բան, որ արդեն պետության ներսում քաղաքացին ինքը պիտի ուղղորդի իշխանությանը, թե ինչպես վարվել։ Ուղղորդման տարբեր ձևեր կան, սկսած հասարակական ճնշման տարբեր ձևերը, նույն հանրահավաքները, օրինակի համար, եթե ժողովուրդը հասկանում է, որ ինքը կորուստ է ունենում, պիտի օրենքով չարգելված ձևերով ինքը ճշում բանացնի իշխանության վրա, բայց տեսեք խնդիրը որն է։ Մի պարզ օրինակ բերեմ։ Ապան թանկացավ, եկարծեմ 3000 դրամ, չգիտեմ, տարին կարծեմ եւ այլն, որոշ վարորդներ, հիմնականում տաքսիստներ, որոնց գրպանին խփեց, իրենք դուրս եկան փողոց եւ ցույց արեցին, որտեղ իրենց շայն անմիջականորեն խփելանք, դա հասկացան։ Ցավոք սրտի, երբ որ քո պետության շահը մեծ առումով ավելի մեծ կորուստ է ունենում, մարդկանց մեծ մասը չի կարողանում հասկանա, որ դա ի վերջո էլ իրանց գրպանին է խփում, որտեվ դա միանգամից չի, բազմակայլ է։ Այսինքն, ժողովուրդը չի հասկանում, որ եթե իր տարածքները տալիս է պետությունը Ադրբեջանին կամ Թուրքիային, ինքը վատ է ապրելու, այն որ ասում է Սերգո ջան, վատ է ապրելու, ինքը վատ է ապրելու։ Բայց գոնե մտածում է, որ ուժը պատում է, ասենք, տաքսի ուժը պատում է ապայի հարցում, բայց ուժը չի պատի այս մեծ հարցերում։ Իսկ պիտի փորձի, պիտի բա տեսնի այդ ամբողջը, եթե այդպես նայենք, ես վստահ եմ, հիմա այս ապայի արցում էլ ուժը չի պատելու, հաստատ էտ արել են և այդպես էլ գնալ է, բայց ինքը բողոքում է, չէ, ստեղ ցավը նա է, որ պարզ մի քայլանի բաները տեսնում է ժողովուրդը, 2-3 քայլանոցը չի տեսնում, թեև այդ 2-3 քայլանոցը ավելի վտանգավոր է, ժամանակին, երբ որ նույն Արցախի արձով մենք ինչ-որ բաներ էինք խոսում, և առաջարկում էինք անել, էլի ժողովրդի մեծ մասը չէր հասկանում, իր համար վերացական էր, բայց ի վերջո ով տուժեց և շատ տուժեց, էլի այդ ժողովրդը, այդ ժողովրդի զավակները գնացին, կոտորվեցին, չէ, և հաստատ այդ կորուստը շատ ավելի մեծ էր, քան մի քանի հազար դրամը տարին, բայց պարզապես նորից եմ կրկնում, ժողովրդը չի կարողանում հասկանա, դա մեր ժողովրդի ժառանգության հետևանքն է, բավականին վատ, որ որակյալ իշխանության պարագային, այդ կուզեք պետական ամետ ասեք, կուզեք հայրն ասեր արեք, կուզեք պրոֆեսիոնալ ասեք, դու լավ ես ապրում այդ եղածի մեջ, ես չեմ ասում, որ անհնարինը կարելի անել, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ ցանկացած իշխանության պարագային գոյություն ունի որոշակի դիապազոն, նվազագույնի և առավելագույնի հնարավորությամբ այդ ժամանակաշրջանում, լավ իշխանությունը կարող այդ շրջանում դիապազոնի առավելագույնին հասնել, չի կարող անցնել, որտեվ դա առավելագույն հնարավորն է, վատ իշխանության դեպքում այդ նույն դիապազոնի նվազագույնի վրա է, և հաճախ այդ առավելագույնի և նվազագույնի մեջ մեծ տարբերություն կա, այս է հարցը, կրկնում եմ, անհնարին բան չի կարող անել իշխանությունը, բայց հնարավորի դիապազոնի մեջ, սահմանագծի մեջ իշխանությունը մեծ հնարավորություններ ունի։ Պարոն Պապյան, ինչ զենք կարող եք տալ դուք մեր բանակցողին, եթե ենթադրենք, որ այդ բանակցող այդ զենքի օգտագործման կարիքը ունի, խոսքը գնում է փաստերի, փաստաթղթերի մասին, ինչ զենք եք դուք տեսնում, որ մենք չենք օգտագործում, բայց կարող ենք անգամ այս կաշկանդված վիճակում ցանկության դեպքում կիրառել։ Նախ հստակեցնենք, հանկարծ մեզ սխալ չհասկանան, զենք ասելով, ես ասեցի փաստեր, փաստաթղթեր, թղթեր, թեև այդ զենքն էլ է շատ կարևոր, բայց քանի որ հիմա բանակցությունների մասին է խոսքը, մենք ասենք, ձեր ձեռքին փաստեր, դուք զենք բաժանող չեք, հա, շատ կարևոր հարց է դա, որովհետև ասեմ ինչու, և դրա մասին մենք խոսեցինք, եթե մենք բանակցում ենք զուտ քաղաքական
տնտեսական, ռազմական գործոններ հաշվի առնելով, մենք զիջելու ենք Թուրքիային, որտեղ զիջելու ենք նա հզոր է, եւ երբ որ ոմանք ասում են, որ մենք պետք է նախ հզորանանք, հետո այդ հարցերը բարձրանանք, դա հեքիաթներ է մեծ ասակների համար, որտեղ դու չես կարող հզորանաս, այսինքն քո երկրի փոքրությունը, քո երկրի ռեսուրսների պակասությունը դա թույլ չի տալի, դու պիտի մեծ լինես, որ հզորանաս, այսինքն Չինաստանի հզորությունը ածանցվում է իր մեծ մարդականակ ունենալուց, Ռուսաստանի հզորությունը ածանցվում է իր մեծ տարածք ունենալու, հլը մի հատ այդ Ռուսաստանը թողելներ Զալատոյի կալցոյի չափով տեսնեմ ես հզորությունը կունենար, չեր ունենա, եւ մենք հասկանում ենք, որ դրանից է, նույն Հայաստանի պարագային, եթե նայում ենք, որ Սյունիքը ժամանակին նժդե չպահեր, Հայաստանը այսօր մի քանի անգամ ավելի թույլ կլներ, որտեղ Սյունիքում են կենտրոնացված այն ձեռնարկությունները, որոնք հիմնական հարկեր վճարողն են մեր բյուջե այդ ռեսուրսների, դրա համար շատ կարևոր է ինձ զերացած զենքը, դա իրավական փաթեթն է, որտեղ այո, մենք Թուրքիային պիտի ասենք, Ադրբեջան պիտի ասենք, այո, հարևաններ ենք, մենք պիտի խաղաղության մեջ ապրենք, մենք պիտի կնքենք փաստաթղթեր, մենք պիտի դելիմիտացիա, դեմարկացիա ունենք, բայց մենք պիտի հստակեցնենք, չէ, ինչի հիմա վրա է դա պիտի արվի, որն է իրավական հիմքը, ինչ են անում քաղաքակիրթ հարևանները, երբ որ մի հարցի շուրջ վեճ ունեն, գնում են դատարան, ներկայացնում են իրենց խնդիրները, իսկ երբ որ դու դատարան ես գնում, այդ դիմումը ինքնին հայցը նշանակում է, որ դատարանի որոշումը քո համար կատարման պարտադիր է, եւ դիմում ես, եւ հստակեցնում ես, հիմա Ադրբեջանն ասում է, որ Արցախը միջազգային իրավունքի հիման վրա իր տարածքն է, շատ լավ, ասում ես, խնդիր չկա, ներկայացրու քո փաստաթղթերը միջազգային դատարան, թող նա որոշի, մենք էլ մերն ենք ներկայացում, ունել Թուրքիայի պարագային, եթե դա չենք անում, եթե մենք զուտ քաղաքական բանակցություններ ենք վարում, իրենք ռազմական ճնշում են իրականացնում, նույն Ադրբեջանը այսօր մեզ հետ խոսում է վերջնագրի լեզվով, սպառնում, ասում է, «Էս բանը չանես, կռիվ կանեմ, եւ չգիտեմ, այս ճանապարհը կփակեմ, մյուս ճանապարհը կփակեմ», եւ դա ուրեմն պետք է ասենք, որ սա բանակցություններ չի, սա վերջնագրի ներկայացում է, չի նշանակում, որ բանը վերջնագրի ներկայացման պարագային դու կա շատ մեծ հնարավորություն ունես, եթե դու սխալ քաղաքականություն ես անում, դու կարող ես վերջնագրի դեմը չառնես, բայց գոնե դու պիտի արձանագրես, որ դու զիջել ես ուժի ճնշման ներքո, որովհետև այդ ուժի ճնշման ներքո զիջումը վաղը քեզ հնարավորություն է տալիս վիճակի փոխման դեպքում չեղարկել այդ քո զիջումները։ Շնորհակալություն, եւ այսպիսի հարց. Ռուսաստան-ՆԱՏՕ հարաբերությունների վտանգավոր չափի վատացման դեպքում լինելու են ճամբարներ, արդեն ոնցորթե երկրները վերադասավորվում են, դիրքավորվում են, որտեղ է գտնվելու Հայաստանը, Թուրքիան, Ադրբեջանը եւ դրա վտանգները։ Թուրքիան, Ադրբեջանը միանշանակորեն, թեև սիրաշայելով հանդերձ, գտնվելու են ՆԱՏՕ-ի ճամբարում, դա միանշանակ է, որ գիտեք ինչու, շատ պարզ պատճառով, իրենք տեսնում են, որ ՆԱՏՕ-ն շատ ավելի ուժեղ է, եւ իրենք ցած տեղը պարկող չեն, եւ նայեք, նրանք հայտարարել են արդեն այդ մասին, Հայաստանը եթե այսպես գնաց, մի 4-5 երկրի հետ միասին կարող է հայտնվի ռուսական դաշտում, որը մեզ համար խիստ վտանգավոր է, որովհետև նախ եթե Բախում լինի, նշանակում է մենք ուրիշի կռվի զոհ են գնալու, եւ Ռուսաստանը ոչ միայն մեզ չի պաշտպանի չուզենալով, ուզենալու դեպքում էլ չի կարող պաշտպանել, բոլորը հասկանում են, եւ ռուս փորձագետներն էլ նշում են, այսինքն ինչ միջոցներով, եթե ինքը սահման չունի մեզ հետ, անգամ ուզենա մատակարար, ինչ պիտի անի, այսինքն բոլորը հասկանում են նույն ձևի, որ օթանավային մատակարարումը դա մի բան չի, հատկապես Վրաստանի եւ Ադրբեջանի պարագային, որոնք Ռուսաստանի դեմ են եւ հաստատ դեմ էլ կլինեն, մենք պիտի Միացյալ Նահանգների հետ, այդ նորից եմ կրկնում, ՆԱՏՕ-ի ոչ անդամ երկրի կարգավիճակ ձեռք բերենք, դա մեզ հնարավորություն կտա Արտոնյան պայմաններով զենք զինամթերք եւ այլ կարգի աջակցություն ստանալու, այսօր առավելագույն հնարավորը դա է, հակառակ պարագայում լինելով ռուսական դաշտում մենք չենք ստանալու աջակցությունը, բայց որպես Ռուսաստանի դաշնակիցներ կարող ենք պատժվել, դա էլ հենց վտանգն է, դա էլ հենց վտանգն է, այո, ամփոփում ենք, որոնք են մեր կարմիր գծերը Թուրքիայի հետ բանակցություններում, դե մերը տարբեր է, օրինակ ինձ համար կարմիր գիծ է հենց Հայաստանի,
Հայաստանը իշխանությունները կարմիր գիրք չունեն, իշխանությունները ունեն նպատակ, այսպես սա չակերտավոր կարգավորել, ինչ են ասկանում կարգավորել ասելով, էլ էլ դա պարզ չէ, եթե նպատակը այսպես սա սահմանը բացելն է, եւ առևտուրը սկսել է, կհաստեն դրան, բայց դրա մեջ ինչքան լավ կա երկու այդքան էլ վատ բաներ կա, ինձ համար շատ հստակ է, որ մենք պիտի վերահաստատենք, եթե իմ կարմիր գիծն է, Ուիլսոն իրավարար վճիռը, այստեղ ես գրում զիջումների, ես չեմ ասում այդ տարածքների Հայաստանին փոխանցում անում, այսինքն ինքնիշխանության վերահաստատում, ես դրա հիման վրա ասում եմ այդ տարածքի վրա որոշակի նոր կարգավիճակի հաստատում, այսինքն մասնավորապես ապառազմականացում 5 արցակողական տիպի զենքերից, ազատ տարանցիկ ճանապարհների հնարավորություն Հայաստանի համար, էքստերիտորիալ ներդրումներ եւ նման բաներ, այ դա է ինձ համար կարմիր գիծը, որոնք են մեր զենք փաստերը Թուրքիայի հետ բանակցություններում։ Դա ես կարծում եմ առաջին հերթին Ուիլսոն իրավարար վճիռն է, որտեւ դա անվիճելի, անժամանցելի, անբեկանելի է, մյուս կողմից դա հնարավորություն կա ամնի ներպետական օրենքներով նաև դնել շրջանառության մեջ, եւ դա ժամանակին 1927-ին արվել է, սենատը քնարկել է այդ հարցը, այսինքն ուրիշ հարց է այդ կապակցությամբ Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունը վերահաստատելու։ Միացյալ Նահանգներում սենատը եւ ընդհանրապես կոնգրեսը մեծ դեր ունի, եւ մենք էլ ունենք որոշակի մարդիկ, կոնգրեսականներ, սենատորներ, որոնք տասնամյակներ ի վեր մեզ հետ համագործակցել են եւ հնարավորություն ունեն որոշակի բաներ առաջադրելու, այ սա հնարավորություն է եւ սա պիտի բաննել, եւ քանի որ Ուիլսոն իրավարար վճիռը կնքված ամերիկյան մեծ կնիքով, The Great Seal of the United States, դա շակմա Միացյալ Նահանգների ներքին օրենսդրության մաս է կազմում, եւ դա կարելի է բարձրացնել եւ վիճարկել անկա Միացյալ Նահանգների դատարանում, ներքին դատարաններում, այսինքն ինչ որ կոչվում է ֆեդերալ կորտերում, որը մեծ էլի հնարավորություն, մենք ոչ միայն միջազգային դաշտում, այլ նաեւ ներպետական, այսինքն դատավճռով մենք Ամերիկայում անցկացնենք որոշումներ, որը իշխանության վրա էլի կլինի ուղղորդում եւ չեն Եվ վերջին հարցը, դուք մենք այս մասին խոսեցինք, բայց մեկ այսպես նախադասությամբ, ինչ Ռուսաստան արևմուտք արճակատման ժամանակ Հայաստանը հայտնվելու է այսպես հրաբուխի վրա, ինչպես խուսափել հասկանալի վտանգը արևմուտքի հետ, քանի որ մեզ չեն պաշտպանելու, դիմացնել ունենք Թուրքիա եւ Ադրբեջան, որը հակադիր ճամբարում է, ավելի խորացված եւ ընդլայնված հարաբերություններ զարգացնելով։ Սա ասելով ես չեմ ասում, որտեղ շատերը վերագրում են, որ սա անում ենք ռուսներին մի կողմ ենք նետում, եթե ռուսները կուզեն եւ կկարողանան մեզ աջակցել, խնդրեմ թող ուզեն եւ աջակցել, բայց ինչպես վերելակը որևէ մեկը մի ճոպանից չի կախում, որտեվ եթե պոկվի մեկը, դա մարդու կա, նույնը պետությունը անվտանգության մի ճոպանից չես կախելու, երկրորդ եւ երրորդը, դրա համար պետքա եւ Ռուսաստանի հետ, որին ես չեմ հավատում, բայց ասում եմ, եկեք անենք, փորձենք, եթե կարողանանք, եւ արևմուտքի հետ հարաբերություններ զարգացնենք։ Ես շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր մեր զրույցին, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Արապապյանը, Modus Vivendi կենտրոնի ղեկավարը, զրույցը վարում էր Գարնե Առաքելյանը, բարին ընձեզ եւ խաղաղություն բոլորիս։